Երևանի Զատի գերեխաների աջակցության կենտրոնի շուրջ գրքերն այդպես էլ չեն հանդարտվում կենտրոնի տնօրենի թափուր հաստիկի համալրման համար։ Օրերս անցկացված հերթական մրցույթը կրկին անարդյունք է եղել։ Նախկին տնօրեն Սիրանուշ Անտոնյանն է ահազանգում նշում, որ երկու տարուց ավելի կենտրոնն ու երեխաները անհաջող ղեկավարման փորձառության ներքո են։ Այս ժամանակահատվածում կենտրոնի տնօրենի ժամանակավոր 4 պաշտոնակատար է նշանակվել, սակայն աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը շարունակում է փնտրտուքը։ Ժամանակավոր պաշտոնակատարն են մեկը մյուսին փոխարինում։ Եվ դիմելությունն է քիչ, 1-2 հոգի են դիմում մրցույթին և գրավոր քննության փուլը չեն հաղթահարում։ Պատճառներից մեկը այն է, որ ովքեր որ մասնակիցներ որոշակի առումով պրոֆեսիոնալ են այդ ոլորտում, համակարգային խնդիրներին ծանոթ են, չեն դիմում, մյուս կողմից էլ աշխատավարձը բավականին ցածր է։ Մարդիկ, ովքեր ցանկանում են փոփոխություններ բերել երեխաների խնամքի ծառայությունների ոլորտում, իրենք պետք է ունենան աջակցություն նաև նախարարության կողմից։ Ինչ որ մի փուլի տնօրենի պարտականությունները սահմանափակվելու են և փոփոխությունների կարիք է լինելու քաղաքականության մակարդակում, բյուջեի ավելացման հարցեր են առաջանում մշտապես, և այդ դեպքում շատ դիմողներ կարծում են, որ առաջնորդության պատրաստակամությունը չկա նախարարության կողմից։ Զատիկ երեխաների աջակցության կենտրոնը փորձադաշտ է դարձել, որտեղ ով ինչպես կարողանում ինքնահաստատվում է շեղվելով կառույցի բուն նշանակությունից և գործառույթներից, նշում է նախկին տնօրենն ու հավելում՝ դժվար է ուշադրություն չդարձնել այնտեղ տեղի ունեցող զարգացումներին, տպավորությունն այնպիսին է, ասես կենտրոնը նորից մանկատուն է դառնում, որտեղ սոցիալ-հոգեբանական աջակցությունից առավել առաջնային է դիտարկվում երեխաների խնամքը։ Նշանակումները լինում են բավականին ոչ մասնագիտական և անձնային մասնագիտական առանձնահատկությունները հաշվի չառնելով։ Օրինակ, ներկայումս ժամանակավոր պաշտոնակատարը տնտեսագետ է, որը առաջին տպավորությամբ շատ բարի դրական անձնավորություն է, սակայն նա մասնագետ չէ և կդժվարանա համապատասխան մասնագիտական պրոֆեսիոնալների թիմ հավաքագրել։ Սոցիալ-հոգեբանական առումով աջակցությունը բավականին ցածր մակարդակի վրա է։ Խնամքի հաստատություն եմ դիտորդական խումբը 2023 թվականի սկզբին էր զեկույց հրապարակել Զատիկում երեխաների իրավունքների վերաբերյալ, առաջնագրելով շատ տարբեր խնդիրներ։ Կազմակերպական հարցերից սկսած մինչև երեխաների նկատմամբ հնարավոր բռնության դեպքեր, նորից այցելեցինք հասկանալու, թե արդյոք փոփոխություններ մեր զեկույցի հիման վրա տեղի ունեցան թե ոչ, սակայն դրանք շատ նկատելի չէին։ Կենտրոնի հիմնական գործառույթը երեխաների և ընտանիքների վերամիավորումն է, իսկ այդ ուղղությամբ հաջողության հասնելու համար պետք է ունենալ պրոֆեսիոնալ թիմ։ Շատ են նաև համակարգային հարցերը, ասում է Սիրանուշ Անտոնյանն ու որպես օրինակ նշում, կենտրոնում տարիներ շարունակ առկա է ջեռուցման, երեխաների տեղափոխման փոխադրամիջոցների, բնակության պայմանների, հագուստի, սննդի չափորոշիչների հետ կապված խնդիրներ, որոնք այդպես էլ լուծում չեն գտնում։ Այս համակարգային հարցերի պատասխանատվությունը նորանշանակ տնօրենը միայնակ ստանձնել չի ցանկանում։ Թեմայի վերաբերյալ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից մեկնաբանություն ստանալ չհաջողվեց։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։